Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, արձանագրենք, որ խորհրդարանական ընդդիմությունը իր հիմնական սահմանադրական պարտականությունը թողած այս օրերին զբաղված է խորհրդարանից դուրս մանր ու մեծ խուլիգանություններ անելով եւ ոչ քաղաքական օրակարգեր առաջ տանելով։ Մեր խորհրդարանական ընդդիմությունը չմասնակցեց անգամ բյուջեի կատարողականի քննարկմանը, դրա փոխարեն նախընտրելով Ֆրանսիայի հրապարակում նարդի խաղալը, նախարարությունների շենքերում վազվզելն ու չարաճճիություններ անելը, վրանների տակ քյաբաբ ու իքիբիր ուտելը։ Ինչու եմ ես այսքան կարևորում բյուջեի կատարողականի քննարկմանը խորհրդարանի ընդդիմության մասնակցությունը։ Շատ պարզ պատճառով, քանի որ աշխարի բոլոր ժողովրդավարական երկրներում, ինչպիսիք Հայաստանն է, ընդդիմությունը, այսպես կոչված ատամները սրած, մշտապես սպասում է բյուջեի կատարողականի քննարկմանը, քանի որ այդ ժամանակ նրանք հնարավորություն ունեն բովանդակային հարցեր տալ, քննադատել դատապետել իշխանություններին, առաջ տանելով իրենց կարծիքով ավելի լավ մոտեցումներ, քան տվյալ պահին առաջարկում է իշխանությունը։ Իմիջիալոց այդպես է եղել Հայաստանում միշտ, բացի վերջին մի քանի ամիսներից։ Սա նշանակում է, որ կամ մեր ընդդիմությունը ամբողջապես համաձայն է մեր բյուջետային քաղաքականությանը կամ մեր տնտեսական քաղաքականությանը, կամ պարզապես զահլա չունի բյուջեն կարդալ եւ դրա փոխարեն նախընտրում է Երևանի փողոցներում զբոսնելը, ճեմելը, տարբեր տեսակի մարզական եւ մշակութային միջոցառումներ իրականացնելը, երկ, պար, արտասանել եւ այլը։ Եվ այս ամենի ամբողջությունը իհարկե մեծ հաշվով ամփոփվեց երեկվա ըստ էության, բովանդակությամբ, չարաճճիությամբ, այս քրեական օրենսգրքով կոնկրետ հանցագործություն իրականացնելու մեջ, որը ըստ էության ցույց է տալիս հետևյալը, որը շատ կարճ կարող ենք այսպես ամփոփել։ Խորհրդարանական ընդդիմությունը մաշվել է մինչև քոքը եւ ըստ էության իրենք են ընդունում, որ քաղաքական դաշտում իրենք այլևս չկան։